Նախև առաջ կուզեի ընդգծել, որ կառավարության ծրագրում հստակ ամրագրված են մի շարք թիրախներ և մասնավորապես խոսքը 300 դպրոցների հիմնանորոգման, վերանորոգման և կառուցման ծրագրերի, ինչպես նաև 500 մանկապարտեզների նախադպրոցական հաստատությունների վերանորոգման, հիմնանորոգման և կառուցման ծրագրերի մասին է, և բնականաբար այս ուղղությամբ աշխատանքները ինտենսիվ ընթանում են, և կուզեի ներկայացնել, որ այս աշխատանքները իրենց մեջ ներառում են միավորված ջանքեր տարբեր գերատեսչությունների կողմից, և այսօր իմ գործընկերները քաղաքաշինության կոմիտեից կներկայացնեն այն հիմնական աշխատանքները, որ իրականացնում ենք այդ ուղղությամբ, բայց մենք ունենք նաև այլ ծրագրեր, որի շրջանակներում դպրոցաշինության և մանկապարտեզների հիմնանորոգման, նորոգման, վերանորոգման աշխատանքներ ենք իրականացնում, և կուզեի այսպես մի համայնապատկեր տալ, թե ինչ ուղղություններով են այդ ջանքերը, որից հետո արդեն ավելի կոնկրետ տվյալները կներկայացվեն։ Մասնավորապես, երբ որ խոսում ենք նախադպրոցական հաստատությունների մասին, իհարկե այստեղ մի շարք ծրագրեր ունենք, խոսքը թե մոդուլային մանկապարտեզների մասին է, որոնք կառուցվում են մեր երկրի տարբեր մարզերում և տարբեր համայնքներում, խոսքը նաև փոքրականակ երեխաներով համալրված բնակավայրերում այլ ընտրանքային նախադպրոցական ծառայությունների մասին է, որոնք դրամաշնորային ծրագրերի միջոցով են իրականացվում, դրամաշնորերել են տրամադրվում բնակավայրերին և նրանք ստեղծում են պայմաններ, օրինակ միջև 20 երեխա ունենալու պարագայում, ոչ թե դասական մանկապարտեզ ստեղծելու, այլ այսպիսի ծառայություն ունենալու համար, սա իրականացնում է նախարարությունը, այս տարի մենք արդեն 10 նման բնակավայրերում նախադպրոցական ծառայություններ ստեղծել ենք, առաջիկա տարում նույնպես պլանավորված են աշխատանքներ, և սա նույնպես այս բլոկի աշխատանքների մաս է, ինչպես նաև մեծ թվով ծրագրեր են իրականացվում մանկապարտեզներում սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում, միայն այս տարի շուրջ 30 նման ծրագրեր են եղել, որոնք վերաբերել են նախադպրոցական հաստատությունների վերանորոգման, հիմնանորոգման և կառուցման աշխատանքներին։ Ինչպես նաև մենք ունենք առանձին ծրագրեր, օրինակ Երևան քաղաքի պարագայում Երևանի քաղաքապետարանի կողմից իրականացվող, որի շրջանակներում միայն եկող տարի նախատեսվում է, որ 16 մանկապարտեզներում հիմնանորոգման և կառուցման աշխատանքները կավարտվեն։ Այսինքն ես կուզեի, որպեսզի բոլորիս մոտ լինի պատկերացում, որ այն աշխատանքները, որոնք նախատեսված են այս բավականին, ուրեմն հավակնոտ թիրախներին հասնելու համար, մի քանի ուղղություններով ջանքերի համախմբման արդյունք են։ Ինչ վերաբերում է դպրոցներին, ապա այստեղ էլ մենք ունենք տարբեր ուրեմն աշխատանքներ, որ իրականացվում են, դրանք թե մոդուլային դպրոցների կառուցման ծրագրերն են, ինչպես նաև մեր ուրեմն ընթացիկ հիմնանորոգումների ծրագրերն են, երբ որ մենք մեր գոյություն ունեցող դպրոցների շենքերի հիմնանորոգման աշխատանքներ ենք իրականացնում, և դրանք իրականացվում են թե քաղաքաշինության կոմիտեի գործընկերների կողմից, ինչպես նաև տարբեր ծրագրերի շրջանակներում, օրինակ ավագ դպրոցների հիմնանորոգման ծրագրեր ունենք, որի շրջանակներում 13 ավագ դպրոցների հիմնանորոգում ենք իրականացրել, և սա համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող ծրագիր է։ Ունենք նաև պետական բյուջեով իրականացվող ծրագրեր, և իհարկե գիտեք ասիական զարգացման բանկի հետ համատեղ իրականացվող ծրագիրը, որը տարածքային զարգացման ենթակառուցվածքների նախարարության կողմից է համակարգվում, դպրոցների սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագիրն է, որի շրջանակներում միայն եկող տարում 8 դպրոցներում կավարտվեն վերակառուցման աշխատանքները, և ելի կուզեի, որպեսզի պատկերացումը հստակ լինի, որ այս թիրախի իրականացման ուղղված ջանքերը համատեղ են տարբեր գերատեսչությունների և տարբեր ծրագրերի շրջանակներում։ Միաժամանակ կուզեի հիշեցնել, և դրանով խոսքս ամփոփեմ, կապան խոշորացված համայնքի գյուղական բնակավայրերում իրականացվող իր էությամբ և բնույթով նոր ծրագրի մասին, որը կրթական որակյալ ծառայությունների ապահովման խնդիր է հետապնդում և նպատակ ունի միասնական աշխատանք իրականացնել, թե ենթակառուցվածքների զարգացման, թե նաև որակյալ կրթության ապահովման միջոցով, և այստեղ մենք նախատեսում ենք կապան խոշորացված համայնքի 31 գյուղական բնակավայրերի համար ստեղծել 13
նման արդիական ենթակառուցվածքներ, որոնք իրենց բնույթով լինելու են կրթահամալիրներ, այսինքն սրանք իրենց մեջ ներառում են թե նախադպրոցական, թե դպրոցական ծառայությունները, եւ որ շատ կարեւոր է, այստեղ մենք համատեղ աշխատանք ենք տանում քաղաքաշինության կոմիտեի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության եւ մարզպետանի մեր գործընկերների հետ, թե ենթակառուցվածքների զարգացման գույքով համալրման, նաև ուսուցչական որակյալ համակազմ ապահովելու և կրթական ծրագրերը վերանայելու շուրջ։ Եվ սա մեր աշխատանքի հիմնական մեթոդաբանությունն է, որտեղ հիմա այս տրամաբանության ամբողջ Սյունիքի մարզում ենք այս աշխատանքները ընդլայնել, իրականացնելու, և նպատակ ունենք կազմել ըստ էության մեր երկրում կրթական որակյալ ծառայությունների քարտեզը, քանի տեղում, ինչպես և ինչ ռեսուրսներով պետք է այդ ծառայությունը իրականացնենք, որպեսզի իրոք մեր երեխաներին տրամադրենք բարձր որակի կրթություն։ Եթե երևս այս խանը շատ շնորհակալ եմ, պարզապես մի ճշտում, այս 300 դպրոց, 300 դպրոցների կառուցման վերանորոգման թվերը, որ ներկայացրեցիք, այս սուբվենցիոն ծրագրերով աշխատանքները նույնպես ներառված են այս թվերի մեջ։ Բնականաբար, երբ որ մենք խոսում ենք այս թիրախների մասին, ինչպես ես նշեցի, մենք խոսում ենք տարբեր ծրագրերով իրականացվող աշխատանքները համադրելու մասին։ Այո, շնորհակալություն։